շուկայում այնպիսի տպավորություն կա ստեղծված ձևավորված, որ կառուցապատողները գեներացնում են գերշահույթ։ Այո։ Պետք է փաստել, որ չկա նման բան, որովհետև այսօր շինարարական ինքնարժեքը գնալով միայն բարձրանում է։ Այդ այսօր, բայց օրինակ 2022 թվական եկեք գնանք նայենք շինարարության բում պիկ ամեն մեկ ով մի քիչ փող ունի, գնում դառնում է կառուցապատող։ 22 թվականների քաղաքաշինական ծրագրերը, որոնք այսօր կամ ավարտվել են կամ ավարտին մոտ են, կրում են նաև այսօրվա նոր օրենսդրական կարգավորումներով պայմանավորված ֆինանսական ռիսկերը։ Այսինքն ֆինանսական ռիսկերը չեն տարածում նոր մեկնարկվող քաղաքաշինական ծրագրերի վրա։ Դրանք հետադարձ ուժով տարածում են նաև ընթացքի մեջ գտնվող քաղաքաշինական ծրագրերի վրա եւս, ինչը հենց բիզնեսի հիմնական դժգոհությունն է, որ ցանկացած վարկագծի կանոն, որ ընդունվում է պետության կողմից, պետք է տարածվի բացառապես նոր մեկնարկվող ծրագրերի վրա եւ չի կարելի դրանք տարածել հետադարձելիությամբ ընթացքի մեջ գտնվող քաղաքաշինական ծրագրերի վրա եւս, որովհետեւ դա չնախատեսված ֆինանսական բեռ է, որը քաղաքաշինական ծրագրի մեկնարկի ներդրումներ կատարելու փուլում տնտեսվարողները չգիտեին եւ անգամ լավագույն գիտելիքների դեպքում չէին էլ կարող պատկերացնել, որ հանրային իշխանությունը կընդունի մի վարկագծի կանոն, որը ֆինանսական նման ահռելի բեռ կսահմանի տնտեսվարողի վրա։